Ներքին գործերի նախարարության ձևաչափով սա ըստայության առաջին պետական բյուջեի օրենքի նախագծի քննարկումն է։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեից Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությանը նախատեսվում է հատկացնել 89.5 միլիարդ դրամ, 2023 թվականին ընդամենը 93.2 միլիարդ դրամ, որից ոստիկանությանը 75.7 միլիարդ դրամ, փրկարար ծառայությանը 17.1 միլիարդ դրամ, միգրացիոն ծառայությանը 0.4 միլիարդ դրամ, որից ընթացիկ ծախսերի գծով 87.9 միլիարդ դրամ, կապիտալ ծախսերի գծով 1.6 միլիարդ դրամ։ Նշված հատկացումները ներառված են ներքին գործերի նախարարության ոլորտի քաղաքականության մշակում, կառավարում, կենտրոնացված միջոցառումների մոնիտորինգի եւ վերահսկողության իրականացում 1234 ծրագրում 87.9 միլիարդ դրամի չափով, որը կազմում է ընդհանուր հատկացումների 98.2%-ը եւ ներքին գործերի նախարարության կրթական ծառայություններ 1101 ծրագրում 1.6 միլիարդ դրամի չափով, ամբողջի 1.8%-ը, որը պահպանել է ընթացիկ տարվա 2023 թվականի հատկացումների մակարդակը։ Ընդամենը 89.5 միլիարդ դրամ հատկացումներում սոցիալական բնույթ ունեցող եւ գնում չհանդիսացող ծախսերը կազմում են 76.6 միլիարդ դրամ, կամ ամբողջի 85.6%-ը, որից միայն աշխատանքի վարձատրության եւ դրան հավասարեցրած միջոցներ 68.4 միլիարդ դրամ, իսկ գնումների ընթացակարգով նախատեսվող հատկացումները 12.9 միլիարդ դրամ, որից կապիտալ ծախսերը 1.6 միլիարդ դրամ, այսինքն ամբողջի 1.8%-ը։ Կապիտալ հատկացումները 1.6 միլիարդ դրամը ներառում է ձերբակալված եւ կալանավորված անձանց տեղափոխող միջազգային չափանիշներին համապատասխանող 22 տրանսպորտային միջոցների ձեռքբերման գծով ծախսերը 0.6 միլիարդ դրամ, շենք շինությունների շարունակական շինարարության ծախսերը 1 միլիարդ դրամ։ Ներքին գործերի նախարարության միացնական համակարգի ստորաբաժանումների գործունեության ապահովման ծախսերի վերնշված երկու ծրագրերով, իդեպ 2023-ին ընդամենը դրանք եղել են 13-ը, ֆինանսավորումը նախատեսվում է կազմակերպել եւ իրականացնել 20 քաղաքական միջոցառմամբ, 2023-ին ընդամենը 39-ը։ Ըստ առանձին միջոցառումների, ծրագրային բյուջետավորման մեթոդաբանությանը եւ ձևաչափին համապատասխան մշակվել եւ բյուջետային հայտում ներառվել է 107 արդյունքային չափորոշիչ, որից 63-ը քանակական, 24-ը որակական եւ 23-ը ժամկետային ցուցանիշ, դրանով ըստ էության ապահովելով նախատեսվող բյուջետային միջոցների հաշվին իրականացվող աշխատանքների, մատուցվող ծառայությունների եւ ակնկալվող արդյունքների միջև փոխկապակցվածությունը։ Հայաստանի Հանրապետության կառավարության բարեփոխումների ռազմավարությամբ ամրագրված ժողովրդավարական պետությանն ու հասարակությանը բնորոշ ներքին գործերի նախարարություն ունենալու անհրաժեշտությամբ պայմանավորված մշակվել եւ ներքին գործերի նախարարության ծրագրային բյուջերում ներառվել են ոստիկանության եւ փրկարար ծառայության գործունեության վերջնական արդյունքի գնահատման թիրախային հետեւյալ ցուցանիշները։ Նախորդ համեմատելի ժամանակահատվածի նկատմամբ տոկոսային արտահայտմամբ հասարակական վստահության մակարդակի աճը 2022 թվականի 70%-ից 2026 թվականի 75%։ Ընդ որում, պետք է փաստել, որ 2022 թվականին ԵԱՀԿ աջակցությամբ IMR միջազգային կազմակերպության կողմից իրականացված համապարփակ հարցման արդյունքներով հարցվողների 70%-ը ոստիկանության նկատմամբ իրենց վերաբերմունքը գնահատել են դրական։ Բացի այդ, ոստիկանությունն առաջատարն է նաև իրավապահ հաստատությունների ոլորտում հանրային վստահության 58% ցուցանիշով։ Ավելին, այս տարի այդ գնահատականները շարունակում են մնալ բարձր, մասնավորապես ԱՄՆ World Population Review հանրահայտ կազմակերպության հրապարակած վերլուծության համաձայն, Հայաստանի Հանրապետությունը հանցավորության ցածր մակարդակ ունեցող 137 երկրների շարքում զբաղեցնում է 9-րդ հորիզոնականը։